Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktin e. Շնորհակալություն, պարոն Օհանյան, իշխանությունները մշտապես մեղադրում են ընդդիմությանը ամեն ինչում, այդ թվում օրինակ ասում են, որ վերջին 30 տարում թալան է եղել, կոռուպցիան խեղդում էր, հա, չգիտեմ կան խեղդվածներ թե չէ իշխանության մեջ, բայց ամեն դեպքում իրենք բարդում են ամեն ինչ ընդդիմության վրա, այն որ եղել է այդ կոռուպցիան, թալանը, դա նորություն չէ, բայց դուք համաձայն եք, որ բանակը զինելու, հզորացնելու վերջին 30 տարվա ընթացքում ոչինչ չի արել և հիմա հասարակությունը անարդարացիորեն ԿՊ-ից մինչ պատերազմը 2.5 տարվա ընթացքում ավելին էր պահանջում։ Նայեք, ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր գործունեության ընթացքում բարձր արժեքներ է ձեռք բերել, իրանկախությունն, ինքնիշխանությունը, բանակը, և նաև իր գործունեության ընթացքում ունեցել է նաև թերություններ, ոչ ոք չի ասում, որ նախկինում թերություններ չեն եղել, ընդ որում նաև ես իմ վրա եմ վերցնում, չկա որևիցե մի գերատեսչություն, որտեղ որ թերություն չի եղել, բայց անընդհատ պայքար եմ ըղել այդ թերությունները վերացնելու ուղղությամբ բոլոր ոլորտներում, և յուրաքանչյուր քաղաքական ուժի խնդիրն է անցյալի դրական հենքի վրա կառուցել նաև իր ապագան։ Ցավոք սրտի այսօրվա իշխանությունները անընդհատ փորձում են խոսել անցյալի թերությունների մասին, առաջ չնայելով, և նաև համապատասխան եզրակացություն չանելով, որ անցյալի թերությունների զգալի մասը այսօր նույն պատճառներով դեռ ավելացված կրկնվում է նաև այսօրվա իշխանությունների ժամանակ։ Ինչ վերաբերում է բանակին, կամավորական ջոկատներից պայքարի ընթացքում Հայաստանի Հանրապետության այնպիսի դժվարագույն պայմաններ, ինչպիսին պատերազմն է, շրջափակումն է, երկրաշարժն է, իշխանությունները, մտավորականները, կամավորականները կարողացել են ստեղծել կանոնավոր բանակ, այդ կանոնավոր բանակը իր զարգացումը ապահովել է և իր պատրաստությամբ և անընդհատ սպառազինմամբ և նաև զուգահեռ իրականացնելով մարտական հերթապահություն։ Մարտական հերթապահության ժամանակ մենք միշտ եղել ենք պարտադրողի դերում և կանխարգել էլ ցանկացած գործողություն հակառակորդի կողմից, և նաև հենք ենք հանդիսացել, որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունները բանակցային գործընթացում արտաքին քաղաքականության մեջ կարողանան խոսել հաստատուն դիրքերից։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատրաստությունը երևացել է և զորավարժություններով այստեղ Հայաստանում, և միջազգային հարթակներում զորավարժություններով, և զորահանդեսների ժամանակ, և Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ի վիճակի են եղել հավաստիացնում, ի վիճակի են եղել 44 օրյա պատերազմի ընթացքում իրենց առջև դրված խնդիրը կատարելու, այն խաթարվել է մի քանի այսպես անարդյունավետ գործողությունների ընթացքում, կադրային քաղաքականության մեջ, կազմակերպչական հարցերում և նաև կարգապահական ու բանակի վերաբերվող քաղաքականությունը կենցաղային հենքի վերածելու համար։ Եթե այսօր ինչ-որ մի բան արվում է բանակում, և դա ես ակնհայտորեն կարող եմ ասել, որ արվում է հատկապես պաշտոնական բնագծերի ամրապնդման, բայց արվում է ուշացումով, այդ ամենը պետք է Հայաստանի Հանրապետության իշխանությունները անեին մինչև պատերազմը, մինչև 20 թվականը, պատերազմից հետո 21, 22, 23 թվականներին, այնինչ նրանց գործողությունների հաջորդականությունը բերել է նրան, որ իրենք անընդհատ գնացել են զիջումների և անընդհատ պարտվողական դիրքում են եղել։ Ոչ ոք չի ուրախանում այն ամենից, ինչ տեղի է ունեցել 2020 թվականին, բայց ընդդիմության ժամանակ Հայաստանն ու Արցախը միասնական անվտանգային համակարգ են եղել, ընդդիմության ղեկավարման տարիներին նախկինում
Արցախը անկախ է եղել, Հայաստանի Հանրապետության սահմաններում չեն եղել, ուրեմն ադրբեջանական զորքեր, եւ այն անվտանգության եւ այն պաշտպանական համակարգը, որը որ ձևավորված է եղել, դա թույլ է տվել, որպեսզի մենք իրականացնենք մեր ամբողջ պաշտպանությունը, մեր ամբողջ երկրի տարածքի խորության։ Ներողություն, պարոն Օհանյան, երբ ասում եք, որ Հայաստանի տարածքում ադրբեջանական զորքեր չեն եղել, բայց Տավուշի մարզի մի շարք վարելահողեր հենց նախկին իշխանությունների օրոքել էր, չէ՞, գտնվում ադրբեջանական վերահսկողության տակ մինչև այսօր, եւ ասում եք, պետք է մինչև 20 թվականն անեին, հա, այդ ամրաշինական աշխատանքներն օրինակ, այսինքն դուք էլ եք կիսում այն տեսակետը, որ մինչև 20 թվականը չի արվել լիարժեք, չի արվել ինչ կան, որ անհրաժեշտ էր։ Տեսեք, ես դուք իմ խոսքերը փորձում եք մի քիչ այլ հարթությամբ, այլ ուղղությամբ շեղել։ Մինչև 20 թվականը ձևավորված է եղել պաշտպանության համակարգ, եւ դրա մասին եւ մենք ենք խոսում, եւ հակառակորդն է տեսել, որը հնարավորություն է տվել մեր ամբողջ պաշտպանությունն իրականացնելու համար։ Ես նկատի ունեմ 20 թվականից հետո էլ իրենք պետք է ամեն ինչ անեին, անվտանգությունը, բանակը ամրապնդելու եւ հզորացնելու ուղղությամբ։ Նորից եմ կրկնում, կադրային քաղաքականությունը, կազմակերպչական մի շարք հարցեր վերաբերող եւ մոբիլիզացիային եւ կառուցվածքային իրականությանը եւ նաեւ սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գնման ծրագրի եւ կարգապահության մեջ անկումը բերել է այն ամենին, ինչի հետևանքը մենք տեսանք 44-օրյա պատերազմում եւ պատերազմից հետո։